Բարև ձեզ, եթերում օրվա լուրերն են, այսօրվա լուրերը համարը։ ՀՀՇ-ի պետերներ կոչվածների կողմից էլ փորձեր արվում մեր լուսաօքի վեհապար Վազգենայի դեմ արշավ սկսել։ Մի ծառայեք չար եկեղեցակործան, ազգակործան ուժերի, մեկ է եկեղեցին հավետ է մնալու, իսկ այդ ձեր անունները մաքրել չի լինելու։ Փաշինյանի օգնականը Փաշինյանին գլորեց խորը փոսի մեջ։ Օրս լրացավ հայ ծովանկարիչ Հովանես Այվազովսկու մահվան 120-րդ տարին։ ԱՄՆ-ն հայոց կաթողիկոս Գարեգին Բեն կարևորել էր Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոց կալանքը փոխելու հարցը, ինչին նոր շարունակ հաջորդեց եկեղեցու դեմ իշխանական արշավը ԱԺ փոխնախագահ Ալեն Սիմոնյանի և հանրային խորհրդի նախագահ Ստյոպան Սաֆարյանի այսպես ասած դիրիժորությամբ։ Դրան հաջորդեց մի շարք բարձրաստիճան հոգևորականների, մտավորականների, սփյուռքահայ գործիչների խիստ արձագանքն ուղղված պետական այրերին, թվում էր, թե ստեղծված իրավիճակից իշխանությունը կփորձի օր առաջ փնտրել, սակայն միայն թվում է։ Լրագրողների հետ զրույցում խնդրին առադարձավ ԱԺ նախագահ Արադ Միրզոյանը և ներողության փոխարեն ինքն էլ թերեց եկեղեցու դեմ դիվերսիոն օպերացիա իրականացնողների ասեղը։ Այս մասին իրավունքը զրուցեց Հայաստանի դեմոկրատական կուսակցության նախագահ Արամ Սարգսյանի հետ, նա մասնավորապես նշել է. Սա ավելի շատ խոսում է իրենց պահվածքի օրինաչափության մասին։ Առաջին դեպքը չէ, երբ որևէ մեկն իրեն հաջո հայտարարություն, տեսակետ կամ միտք չի արտահայտում, իշխանությունը միանգամից սկսում է նրա դեմ արշավը։ Ցավում եմ, բայց սա նույնն է, ինչ բակային ռազմորկեքի ժամանակ կային մարդիկ, որոնք չէին հանդուրժում, երբ իրենց տեսակետին որևէ մեկը հակառակվում էր։ Այսօր բակային հարաբերություններով եկել են, հասել են իշխանական հարաբերությունների, որն անհայտ է ընդհանրապես պետություն կառավարելու ընթացքում։ Այս դեպքերն ինձ նորից վերհիշում են ՀՀՇ-ի տարիները։ Նույն կեցվածքով փորձ արվեց մեր լուսաօքի վեհապար Վազգեն առաջինի դեմ նույնպես արշավ սկսել ՀՀՇ-ի և ՊՏՌ-ներ կոչվածների կողմից։ Նույն կեցվածքն է, և այսօր նույն տրամաբանությունն է աշխատում այս նոր երիտասարդների մոտ։ Սա խոսում է այն մասին, որ ոմանց մոտ առաջին հերթին դաստիարակության պակաս կա, որոնք թույլ են տալիս իրենց այսպիսի մոտեցում, այն էլ վեհապար հայրապետի նկատմամբ, որը բոլոր իրավունքներն ունի խոսելու իր ժողովրդի հետ։ Շեշտում եմ, ոչ թե միայն հավատացյալների, այլ ընդհանրապես ժողովրդի հետ, որոնց կարող է դիմել ցանկացած հարցի վերաբերյալ։ Հարցազրույցն ամբողջությամբ կարդացեք իրավունք թերթի վաղվա տպագիր համարում։ Եկեղեցու և ժողովրդի արմատները այնքան խորն են, որ 70 տարվա աթեիզմը ոչինչ չի կարողացել անել, սրանք ինչ պիտի կարողանան անել։ Ցավում եմ, որ եկեղեցու դեմ դավեր նյութողները այսօրվա իշխանություններում են։ Ես աղոթում եմ Աստծուն, որ ասված նրանց բոլորին ների, իսկ եկեղեցին կշարունակի իր հաղթական ընթացքը և կծառայի մեր ժողովրդին, անգամ նրանց, ովքեր այսօր թիրախավորում են եկեղեցին։ Եկեղեցին չի խռովում իր ժողովրդից, ինչքան ուզում է կողքից շունը հաչի, քարավանը շարունակում է ընթանալ։ Այդա նրանք տանել չեն կարողանում, իրավունքի հետ զրույցում ասաց գերաշնորհ Տեր Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանը, կոչ անելով. «Սիրեք իրար, իսկ իրար կարող եք սիրել միայն Աստծուն սիրելով, սիրեք ձեր եկեղեցին, սիրեք ձեր հայրենիքը և մի ծառայեք չար եկեղեցակործան, ազգակործան ուժերի, մեկ է եկեղեցին հավետ մնալուի, իսկ այդ ձեր անունները մաքրել չի լինելու»։ Սրբազանի հետ զրույցն ամբողջությամբ կարդացեք իրավունքի վաղվա տպագիր համարում։ Այսօր ապրիլի 20-ին ժամը 12:00-ին կառավարության մամուլի կենտրոնում տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության վարչապետի օգնական Նայիրի Սարգսյանի մամուլի ասուլիսը։ Իրավունք Գետքոմը Նայիրի Սարգսյանին ուղեց հետևյալ հարցերը. «Արդյոք արտակարգդրության իրավական ռեժիմը վարչապետին թույլատրում է հասցնել սնանկացման այս կամ այն բիզնեսմենին, ինչի մասին նա հայտարարեց 3-րդ իր լայվի ժամանակ, ինչ կարգով է դարվում և ում հանդեպ»։ Երկրորդ, կառավարությունը որոշում ընդունեց, որ միջև 30,000 դրամ գազ սպառողները կսուբսիդավորվեն 30% չափով, երբ է այն ուժի մեջ մտնելու, քանի որ կան շատ սպառողներ, ովքեր արդեն կատարել են մարտ ամսվա կոմունալ վճարումները և չեն նկատել այդ փոփոխությունը։ Առաջին հարցի մասով բանախոսը ընդամենը նշեց, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը նման հայտարարություն չի արել, ինչը առավել քան զարմանալի է, քանի որ կա ուղիղ հեռարձակման փաստը, որտեղ Փաշինյանը խոսել է այդ մասին։ Իսկ երկրորդ հարցին Նայիրի Սարգսյանը պատասխան հետևյալ կերպ. «Արդեն կատարվել են նշված փոխանցումները շուրջ 486,000 աբոնենտների, փոխանցվել է իրենց հոսանքի և էլեկտրաէներգիայի վճարները, իսկ քաղաքացիները հնարավոր այդ մասին տեղյակ չլինեն, որովհետև ծանուցում չի արվում. Քաղաքացիներն այդ մասին կարող են իմանալ տեսնելով իրենց հաշիվների քաղվածքները»։
Փոխանցումներն արդեն կատարված են։ Նրանք, ովքեր վճարել են իրենց սպառած էլեկտրաէներգիայի և գազի գումարները, արդեն աջակցության գումարները հասանելի է իրենց անձնական հաշիվների վրա, որպես կանխավճար հաջորդ ամիսների սպառման համար։ Հատ-հատ պատասխան են տալու, հատ-հատ պատասխան են տալու ամեն գողացած կոպեկի համար և պետք է վերադարձնեն։ Այս բանն էլ կընդունվի, պետք է ապօրինի ձեռքբերված գույքի բռնագանձման մասին և գողացվածը, հա, այդ օրենքի հետ էլ կապված, կապված է դատական օրենսգրքում փոփոխությունների հետ։ Հիմա է գալիս այդ վնգստացող դատավորների հերթնա գալիս, որոնք արդեն պետքա վեշերները հավաքեն։ Հեսա սահմանադրական դատանի հերթը կգա, կորոնավիրուսային դատանի, որոնք փրկվեցին, այսինքն ժամանակ են շահում կորոնավիրուսի շնորհիվ։ Բոլոր հերթը գալու է, և ես ընդհանրապես կասկածելու, որ այդ տեղիք չունեմ, այսինքն այս պրոցեսը կարող է կանգնացնել մենակ դուք, մենակ ժողովուրդը, մենակ ժողովուրդն է, որ ինձ կարա կանգնացնի, ուրիշ ոչ մեկ ինձ չի կարա կանգնացնի, եթե ուզում եք կանգնացնեք, քավլիցի, ձեր այդ իրավունքը որևէ մեկը չի կարող կասկածի տակ առնել, բայց քանի ձեռ ժողովուրդը մեզ չի կանգնացնել, բոլոր կոռուպցիոներները պետք է իմանան, կանգնելու են դատարանի առաջ, կոպեկ-կոպեկ հետ են բերելու, այո, ապօրինի ձեռք բերված ունեցվածները ձեռներից առնելու ենք, տներն ու դղյակները ձեռներից առնելու ենք, թող չբան չանեն, ինչքան ուզում է հիստերիաներ կապեն, ուտեչկեք տան, ինչքան ուզում է ներս իրենց ռեսուրսը օգտագործեն, ձև չունեն, և թավիշ է այս առումով ավելի դաժանը, որովհետև նրանք մտածում են, այս բանը 2018 թվի մայիսին մտածում են, այս ամի երկու ամիսա, հիմա հիստերիկացել են, երկու տարի լրանում է, իսկ իրենք նույն ձևի շարունակում են մնալ փլուզված վիճակում, և շարունակելու են փլուզված վիճակում մնալ, քանի դեռ ժողովուրդը մեզ չի կանգնեցրել, իսկ այս ճանապարհին ասում եմ, մեզ կարա կանգնեցնի միայն ժողովուրդը, որովհետև ժողովուրդը մեր ղեկավար։ Հաջորդ հարցը Հայկ Գևորգյանից, իրավունք թերթ, արդյոք արտակարգ դրության ռեժիմը վարչապետին թույլատրում է հասցնել սնանկացման այս կամ այն բիզնեսմենին, ինչի մասին նա հայտարարեց 3 երեկոյան իր լայվի ժամանակ, ինչ կարգով է դարվելու և ում հանդեպ։ Ես նման հայտարարություն վարչապետը չի արել, որովհետև մեկին պատրաստվում ենք սնանկացնել։ Կառավարությունը որոշում ընդունեց, երկրորդ հարցն է նույն դրագրողից, իրավունք թերթի, կառավարությունը որոշում ընդունեց, որ մինչև 30,000 դրամ գազ սպառողները կսուբսիդավորվեն 30% չափով, երբ է այն ուժի մեջ մտնելու, քանի որ կան շատ սպառողներ, ովքեր արդեն կատարել են մարտ ամսվա կոմունալ վճարումները և չեն նկատել փոփոխություն։ Արդեն կատարվել է նշված փոխանցումները, շուրջ 486,000 աբոնենտների փոխանցվել է իրենց հոսանքի և էլեկտրաէներգիայի վճարները, և քաղաքացիները շատ հնարավոր է դրա մասին տեղեկացված չլինեն, որովհետև ծանոթություն չեն կարող, նրանք այդ դրա մասին կարող են իմանալ տեսնելով իրենց քաղվածքները հաշիվների, և փոխանցումները արդեն կատարված են, նրանք ովքեր արդեն վճարել էին իրենց սպառած էլեկտրաէներգիայի և գազի համար, աջակցության գումարը նստել է իրենց անձնական հաշիվների վրա որպես կանխավճար հաջորդ ամիսների սպառման համար։ Օրերս ապրիլի 19-ին լրացավ բոլոր ժամանակների ամենամեծ ծովանկարիչներից Հովհաննես Այվազովսկու անվան 120-րդ տարելիցը։ Այդ արդիվ Եղիշե Չարենցի անվան գրականության և արվեստի թանգարանի թատերական բաժնի ավագ գիտաշխատող Արմինե Շավարշյանը իրավունքին է ներկայացրել թանգարանի 100 արխիվում ի պահ տրված Այվազովսկուն վերաբերվող ցուցանմուշների հետաքրքիր պատմությունները, մեկնաբանելով յուրաքանչյուր ցուցանմուշի պատմությունն ու կարևորությունը։ Օրինակ, Երբան Շահազիզի վերարտադրած Այվազովսկու հուշերը, Պետրոս Ադամյանի նամակ Այվազովսկուն, Այվազովսկու նամակները Խորեն Ստեփանեին, Գալուստ Գյուլբենկյանին, Կարապետ Կոստանյանին,
Ինչպես նաև այլ գեղարվեստական ստեղծագործություններ, լուսանկարներ եւ ազդագրեր։ Մանրամասները կարդացեք վաղվա Իրավունք թերթի տպագիր համարում։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին եւ YouTube-յան ալիքին։